Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Հենց վերջից սկսեմ, մի քանի հարցեր ունեմ։ Այո, չափազանց կարևոր է իրավահպատակ վարկագրից դրսևորելու ցանկություն ունեցող քաղաքական ուժերին, կլինի կուսակցություն թե դաշինք, բոլոր հնարավոր օրենսդրական կարգավորումները բաց, թափանցիկ ներկայացվի, որպես հետո անակնկալի չկա։ Հիմա այդ տեսակետից առաջին հարցը վերաբերում է, դուք նշեցիք շտաբների վարձակալության հայտարարումը, այո, բայց մինակ շտաբը վարձակալելով չի, նրանում մարդիկ են աշխատում, օրինական պետք է վճարում կատարվի նաև այդ մարդկանց, որոնք որ աշխատում են, եւ կազմակերպություն, կուսակցությունը, երբ որ պետք է ունենա այդ հնարավորությունը օրինական վճարումը կատարելու եւ հայտարարագրելու, ներկայացնելու Խնդրեի որպես այս մասով եւ հաշվի առնելով որ ձեզ ուղղված գրավոր հարցի պատասխանը դեռ չունեմ, իդեպ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը արդեն պատասխանել է։ Երկրորդ հարցը վերաբերում է վարչական ռեսուրսների չարաշահմանը, խնդրեմ ասեք այնուամենայնիվ այս պահի դրությամբ կենտրոնական տրական հանձնաժողովը արձանագրել է, օրինակ հունիսի 7-ի ազգային ժողովի ընտրություններում որևէ դեպք վարչական ռեսուրսի չարաշահման վերաբերյալ եւ զգուշացրել, ծանուցել, տեղեկացրել է, թե ոչ։ Երրորդ հարցը բարեգործական հոդվածի խնդիրն է, ինչպես գիտեք, այս հոդվածը չափազանց վիճահարույց է, մենք դիմել ենք սահմանադրական դատարան, ցավոք սրտի սահմանադրական դատարանը մերժել է դիմումի ընդունումը, որի վերաբերյալ նաև ելույթումս կանդրադառնամ, բայց այնուամենայնիվ ակնհայտ է, որ այս հոդվածի մեկնաբանման անհրաժեշտություն կա։ Խնդրեի, որպեսզի ասեիք, պատրաստ եք մեկնաբանել, որպեսզի ընկալելի լինի եւ վերջին հարցը դուք են 4 սուբյեկտներից մեկն եք, կենտրոնական տրական հանձնաժողովը, որ միջազգային դիտորդների հայտ հրավեր ներկայացնելու իրավունք ունի։ Խնդրեմ ասեք, այս պայդրությամբ ուղարկել եք, չեք ուղարկել կամ մտադիր եք որ կազմակերպություններին միջազգային դիտորդական առաքելության հրավերներ ուղարկել։ Շնորհակալ եմ։ Ձեր հարցման պատասխանը, եթե չեմ սխալվում, վաղը դուք կստանաք։ Ու մենք ըստ էության կենտրոնական տրական հանձնաժողովում եկաք այն եզրակացության, որ ոչ միայն դուք, այլ նաև մնացած քաղաքական ուժերը պիտի իրենք, երբ որ օրինակ, ասենք աշխատող են օրինակ ընդունում, իրենք պիտի դասակարգեն տվյալ աշխատողին իրենք դիտարկում են ընտրական օրենսգրքի 27 հոդվածի լույսի ներքո, թե դա ուղղակի, ասենք, տվյալ կուսակցության, ընթացիկ, այսինքն առօրյա սովորական աշխատանքի ընթացքում աշխատող։ Այսինքն դուք պիտի դա գնահատեք, որովհետև եթե դուք տվյալ անձին օրինակ, այսպես ենք, ներգրավել եք որպես քարոզչական, այսպես տարածման հետ կապված ծախսեր, այսինքն եթե դուք անձին ներգրավում եք քարոզչական նյութերի տարածման գործընթացում, այդ շրջանակների մեկն է, դա արդեն գալիս է 27 հոդվածի տիրույթումը, բայց եթե դուք դա, ասենք, ձեր կուսակցության աշխատակազմն է, դա արդեն ընդհանուր կուսակցության ընդհանուր ծախսերի տիրույթում է ու ԿԿՀ-ի տիրույթում է։ Վարչական ռեսուրսի չարաշահման որևէ դեպք մեր կողմից չի արձանագրվել, որովհետև սկսենք այն փաստից, որ կենտրոնական տրական հանձնաժողով վարչական ռեսուրսի, այսինքն 23 հոդվածը կարող է ընտրական օրենսգրքի 23 հոդվածը կարող է գործել այն պահից, երբ որ կան թեկնածուներ։ Երբ որ չունենք թեկնածուներ, ովքեր են այդ չարաշահողները։ Այսինքն երբ որ կունենանք թեկնածուներ, նոր այդ թեկնածուների գործունեությունն էլ կկարողանանք գնահատել։ Բարեգործության հետ կապված բարեգործության սահմանափակման հետ կապված։ Պարոն Մինասյան, կարող եմ հավաստիացնել, որ մենք այսպես ենք, այս կարգավորումը, որը հենց ընտրական օրենսգրքում կա, եւ շատ երկար, այդ թվում նաև մենք ունեցել ենք պարզաբանման դիմում,
եւ ըստ էության ընդհանուր, որպեսզի ընդհանուրը երևույթին գնահատական տրվի, մենք նաև մեր բարձրաբանման ենք դա արձանագրել, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի կարող ընդհանուր գնահատական տալ, այսինքն այդ սահմանափակմանը, երևույթներին եւ միակ տարբերակը, որը որ կարող է կենտրոնական ընտրական հանձնաժողովը դա գործել, դա փաթեթ առ փաթեթ, այսինքն յուրաքանչյուր երևույթը, յուրաքանչյուր խնդիրը ունենալու դեպքում առանձին արդեն ընտրական օրենսգրքի կարգավորումի ներքո գնահատելով վերացական, այսինքն հնարավոր տարբերակների ցանկացած գնահատումը կարող է ընդհակառակ վնասել միջավայրին, իրավական միջավայրին կարող է վնասել, որտեղ կարող է թյուր ըմբռնման տեղիք տալ։ Պարոն Հովհակիմյան, խնդրում եմ հետևեք ժամատախտակին։ Պարոն Հովհակիմյան, շատ լավ ասեցիք։ Չկան տեխնացուներ։ Վարչական ռեսուրսի չարաշահման հետաբար փուլը չենք կարող իրականացնել։ Նույնը վերաբերում է բարեգործությանը։ Երկուսի դեպքում էլ տեխնացուի կուսակցության կամ պատգամավորության տեխնացուի վարկագծի վրա է կառուցված եզրահանգման տեսակից էլ քվեարկությանը։ Հիմա այդ ո՞նց է ստացվում, որ հակակոռուպցիոն կոմիտեն մարդկանց ձերբակալում է, տանում է հələ քիչ է մնում կալանքի, այն դեպքում, երբ որ չկան տեխնացուները, ոչ քաղաքական ուժը կա, ոչ ֆիզիկականանց տեխնացուն կա, բայց նույն հոդվածի շրջանակներում կիրառում է, ու դուք ճիշտ եք նշում, եթե չկա տեխնացու, վարչական ռեսուրսն ինչի վրա է գործադրեմ, թեև եթե միատեսակ մոտեցում է, եթե այն մարմինը այդպես է մոտենում, ուրեմն դուք էլ հիմա պետք է վարչական ռեսուրսի մասով քայլ անեիք, գործ անեիք, կամ ինքն է սխալ, կամ դուք, թեև հակված եմ, որ իրենք են սխալ, որտեղ դուք ավելի տրամաբանական մեկնաբանություն եք ներկայացնում։ Խնդրեմ միջազգային դիտորդների մասով ասեք եւ ելույթումս կանրադառնամ ձեր պատասխանները։ Պարոն Մինասյան, հակակոռուպցիոն կոմիտեի գործունեության վարքի որոշումների հետ կապված, խնդրում եմ իրենցից բարձրաբանում պահանջել։ Ես կենտրոնական ընտրական հանձնաժողովը կարող է, այսպես ենք, պատասխան տալ, բարձրաբանել իր որոշումները, իր քայլերը։ Սա մեկ։ Միջազգային դիտորդական կազմակերպության այս պահի դրությամբ Հանրապետական միջազգային ինստիտուտին IREA-ին ենք որպես ուղղակի միջազգային հասարակական կազմակերպություն հրավիրել, իրենք ասեն, որ իրենց կողմից է եղել նախաձեռնությունը, իրենք դիմել էին արտգործնախարարությանը, խնդրել էին, որպեսզի իրենց հնարավորություն տրվի դիտարկել ազգային ժողովի ընտրությունները եւ արտգործնախարարության մեր գործընկերների, այսպես ենք, դրական արձագանք ստանալուց հետո մենք իրենց հրավերը ուղարկել ենք։ Այլ միջազգային կազմակերպության դիտորդական առաքելության հրավեր մենք չենք։ Ու սովորաբար կենտրոնական ընտրական հանձնաժողովը պիտի ասեմ, որ շատ քիչ է նման հրավեր ուղարկում։ Մենք կենտրոնական ընտրական հանձնաժողովը առաջիկայում ընտրական մարմիններին, այսինքն մեր գործընկերներին եւ այն միջազգային կազմակերպությունների ընտրական մարմիններին ներառող միջազգային կազմակերպություններին ենք մենք պատրաստում հրավիրել։